Այդ ճգնաժամի դաժան հետքերը հստակորեն նկատելի են Ռուսա երկրորդի կառուցած մյուս բերդամրոցում՝ Կարմիր բլուր հնագիտական հուշարձանում՝ Թեյշեբաինիում։ Այստեղ ևս ամրոցը հրկիզվել ու գրավվել է հանկարծակի գրոհով, եւ քաղաքի պաշտպանների մի զգալի մասը չի հասցրել լքել այն։ Այս արժեքավոր հնագիտական նյութերը հայտնաբերվել են այրված քաղաքի փլատակների պեղումների ժամանակ եւ վկայում են, որ այն մեր թվարկությունից առաջ 7-րդ դարում կարևոր վարչական ու մշակութային կենտրոն է եղել։